Բանգյոզալյան, նախինում ասում էին զանգեր են անում, հիմա SMS-ը թե մեյլով են ասում այս կամ այն որոշումը պետք է կայացվի։ Ես չեմ ստացել ոչ SMS, ոչ զանգ։ Ես այս հավատացնում եմ։ Հարցը արդար անկողմնակալության մեջ չի։ Հարցը անձի տեսակն է։ Այդ SMS գրողը կամ զանգանողը արդյոք այդ անձը թույլ տվել է, որպեսզի նրան SMS գրեն կամ զանգեն։ Այս տեսակետից ես որևէ մտահոգություն չունեմ։ Ներողություն եմ խնդրում, այսօր դատական համակարգում կարծես թե ամեն ինչ խառնված է իր, դատավորները դատական դեպարտամենտի դեմ հայցեր են ներկայացնում, որ իրենք չեն ճանաչել օրինակ այս նիստի վերաբերյալ, անուններ են հանվում, առաջխաղացման ցուցակից դատավորների լիազորություններ են դադարեցվում, դուք ինչպես եք գնահատում դատական համակարգի վիճակը այսօր։ Դատական համակարգում առկա են բազմաթիվ խնդիրներ։ Իմ դատական համակարգում հայտնվելը նաև կոչված է, որպես այդ խնդիրների մի մասը ես փորձեմ այնպես անեմ, որպեսզի վերանա։ Այո, դրանք կան, բազմաթիվ են, բայց մեր խնդիրները այս ընդհանուր ժողովի ընթացքում լուծվում։ Մեր խնդիրները մամուլի միջոցով չէ, որտեղ դատավորները ունեն սահմանափակումներ։ Գիշեր ես իմ փաստաբանական գործունեության ընթացքում բազմաթիվ անգամ հանդես եմ եկել այդ թվում նաև ԶԼՄ-ների միջոցով։ Հիմա մեր խնդիրները լուծելու միակ հարթակը ընդհանուր ժողովն է։ Ուստի մենք փորձում ենք այդ խնդիրները բարձրաձայնել ընդհանուր ժողովը։ Եթե ժողովը տրված չի լինում, որ լրագրողներն են տեսնեն, դուք ինչ եք բարձրաձայնում, մենք ստիպված ենք։ Ես այդ հարցը մտահոգիչ է ինձ համար։ Ազատության իրավունք, այնպես չի, որ դուք դատավորեք։ Որոշակի սահմանափակումներ կան, այնպես չէ, որ այդ իրավունքը բացարձակ է, այդ իրավունքը որոշակի սահմանափակումների ենթակա է և դատավորները այդ սահմանափակումների տակ ընկնում են։ Ինչ վերաբերում մամուլի ներկայացուցիչները չեն գտնում ընդհանուր ժողովը, այո, դա մտահոգիչ է։ Ես յուրաքանչյուր անգամ հիշտում եմ քվեարկել, որպեսզի դուք հնարավորություն ունենաք ներկա գտնվելու, որովհետև ես կարծում եմ, որ այդ երկաթյա վարակույրը, որը կա դատական համակարգում, պետք է ուղղակի փոխարինվի, չգիտեմ, մետաքսիա վարակույրով կամ առասարակ վարակույր պետք է չլինի։ Դուք պետք է հնարավորություն ունենաք ներկա գտնվելու և ձեր աչքով տեսնելու։ Կարեն Անդրեասյանը ո՞նց է աշխատում այս առումով։ Դավիթ Հարությունյանի դատականից տպդխում կլիշեր, լրագրողները չկարողացան վերաբացանալ։ Ինչ խնդիր եք տեսնում դատական համակարգում, պարոն Գյուզելյան, ինչու եմ ասում, որովհետև հեղափոխությունից հետո խնդիր էր դրված բարեբար դատավորներ ունենալ, նախկիններից ազատվել, պրոցեսը ձեր գնահատմամբ ուր է հասել։ Իմ գնահատմամբ պրոցեսը բավականին դանդաղ է ընթանում, բավականին խնդիրներ մենք ունենք, որոնք որ պետք է լուծվեն։ Եվ այդ խնդիրները ցավոք սրտի ես դանդաղ եմ տեսնում, որ գնում է, կա որոշակի դրական գործընթացներ կամ բազմաթիվ բացասականներ։ Կոնկրետ գործերի վերաբերյալ ես հնարավորություն չունեմ գնահատականներ տալու, եւ դուք գիտեք։ Ինչ է պատճառը ձեր գնահատման։ Տեսեք, պատճառը բազմաթիվ են, սկսած սուբյեկտիվ գործոններից, վերջացած օբյեկտիվ գործոններով։ Խնդիրները մի բառով ես չեմ կարող ասել։ Սկսած մենք ուրեմն նորիզրական խնդիրներ ունենք։ Մենք անձերի խնդիրներ ունենք։ Ցավոք սրտի մեր մոտ այդ խնդիրը չի լուծվում հայկական, հա, երբ որ ինչպես ասեմ, որ ավելի ճիշտ լինի, հա, երբ որ ցանկացած արդարություն մենք անցկացնում ենք մեր ներքին կշերքի միջոցով, եւ եթե այդ արդարության մասին բարձրաձայնելը պետք է մեզ, այսինքն այդ արդարությունը մեր սուբյեկտիվ շահերին բավարարում է տալի, ապա մենք խոսում ենք այդ արդարության վերաբերյալ։ Դա սխալ է։ Միանշանակ դա սխալ է։ Այսինքն այս խնդիրը պետք է լուծվի։ Այսինքն մարդիկ, դատավորները եւ ընդհանրապես պետք է անարդարության վերաբերյալ միշտ բարձրաձայնեն եւ կախված թե դրանից իրենց ինչ, դրանով մենակ չպայմանավորեն։ Բարձրաձայնեց եւ այլևս դատավոր չէ։ Տեսեք, դուք կրկին ինձ փորձում եք տանել կոնկրետ մի գործի վերաբերյալ։ Դուք երբևէ որպես դատավոր քննել եք ձեր մտերիմ ընկերոջ վերաբերյալ ինչ-որ միջնորդ հարց։ Ես ուզում եմ հասկանալ, թե այդտեղ դիտաբաց մտքերի կա։ Այսինքն, հարցը չէ։ Ձեր մտերիմ ընկերոջ միջնորդություն, ձեր մտերիմ ընկերոջ գործի երբևէ որպես դատավոր քննել եք, ոչ։ Օրինակ ինչտեղ այ բարձրաձայնում են մասով, որ Կարեն Անդրեասյանը Գրիգոր Մինասյանի մտերիմ ընկերն է եւ քննում է նրա ներկայացրած միջնորդությունները։ Այստեղ դուք որտեղ դատավորում եք, տեսնում եք, տեսեք այդ խնդիրները, եթե ես կոնկրետ գործերով պետք է նայվի, կարող են գործեր լինել, որ այդ խնդիրները խնդիրներ են, կարող են գործեր լինել, որ այդ խնդիրները մեծ հաշվով նշանակություն չունենան։ Եթե դատավորը ինքը համոզված է, որ անաչառ է, ես կոնկրետ ձեր դեպքում կանեի հետևյալը։ Կբարձրաձայնեի, որ ես անաչառ եմ, բայց կասեի, եթե կողմերը օրինակի համար տեսնում են այստեղ անաչառության հետ կապված որևէ խնդիր, ապա խնդրեմ ներկայացեք բացակի միջնորդություն, ես կքննեմ։ Պարոն Գյոզալյան, վերջին ուզում էի տեղեկանալ, արդյոք Վճռաբեկ դատանի դատավոր ընտրվելու հարցում որևէ դերակատարում ունեցել է փաստաբանի դստեր Փաշինյանի դստեր փաստաբանի դերակատարումը ձեր։ Տեսեք, ես բավականին վաղուց ի վեր ներկայացրել եմ, փաստաբանական գործունեությամբ եմ զբաղվել։ Եվ ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, դա նշանակություն ունեցել է, չի ունեցել։ Ես օրենքով սահմանված կարգով դիմել եմ համապատասխան մարմնին, համապատասխան մարմինը ներկայացրել է ինձ ազգային ժողովում, եւ ազգային ժողովը ինձ ընտրել է։ Հիմա թե ազգային ժողովը ինչ մոտիվներով է ինձ ընտրել, ես չգիտեմ։ Ես ենթադրում եմ, որ իմ պրոֆեսիոնալ հատկությունների ու իմ արդարության վերաբերյալ պատկերացումների համար են ինձ ընտրել։ Այսինքն բացառում եք հանգամանքը, որ եղել եք Փաշինյանի դստեր փաստաբանը, այդ պատճառով եք ընտրել։ Այո, դա բացառում է։ Շնորհակալություն։ Thank you.